Չնայած թե Թևդյանն ու անդադար քամուն գեղարքունիկում գարանացան է։ Հովսեփը մտել է իր բաժին դաշտերը, պիտի վարի ու ցանի, միտեղ սխտոր, միտեղ կարտոֆիլ, ցորեն, գարի, ասում է հողը պարապ չպետք է մնա։ Եթե չմշակես, ինչով ապրես, եթե անասուն չպահես, ինչով ապրես։ Հովսեփը գարնանացանի սերմացուն ունի, պարարտանյութն էլ նոր է ձեռք բերել։ Եթե վարուցանքից ուշացած համագյուղացի լինի, իր ունեցած տեխնիկայով օգնում է։ Ունեմ տեխնիկաներ, գյուղատնտեսական, կասիլգա, խոդընձիճը, մոտոբլոկը, գազելը, դրանով ինչ կարենամ, աշնանացան ունեմ 50 սոդեղ տարածք ցանած, այսօր էլ եկել եմ վարեմ 1700 մետր գարի ցանեմ։ Գյուղերում արդեն բաժանում են պետության սուբսիդավորած սերմացուները, հատկապես մեծ է ցորենի և գարու սերմացուի պահանջարկը։ Ներկասել ենք շուրջ 200 տոննա գարու պահանջ և 63 տոննա գարնանացան ցորենի։ Մատակարարումները մարզ ինտենսիվ կերպով արդեն շարունակվում են։ Մարզի մոտ 11,000 հեկտար աշնանացանի դաշտերն այս տարի հաջող են ձմեռել։ Աշնանացանը նորմալ ձմեռել է, նորմալ սաղի ցորեններն էլ նորմալ դուրս է եկել, կանաչել է։ Ասում է, եթե ցուրտը կամ կարկուտը իրենց դաշտեր չհասավ, տարին ցորենի կլինի։ Ասմիկ Շահբազյան, Ֆելիքս Ղազարյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։